Բարի ողջ ձեզ սիրելիներ։ Եղել են դեպքեր, երբ դժգոհ եք Աստծոց, ասելով, որ ինչու Տերը անիրավներին թողնում է, որպեսզի իրենք ապրեն։ Ապրեն որն է, հարստանան, ավելի լավ ճող, կյանք վարեն, և թվում է, թե այս աշխարհը այդ անիրավներինն է։ Այո, մենք քրիստոնյաները շատ դեպքերում այս մեղադրանքի մեջ անգամ նախանձությամբ ենք լցվում շատ մեր կարծիքով անիրավ մարդկանց նկատմամբ։ Սակայն այդպես չէ, սիրելիներ։ Աստծո աչքը փակ չէ, և Տերը ամեն բան տեսնում է։ Եվ բազմաթիվ անգամներ Տերը վկայում է, որ ինքը չի թողնելու անպատիժ անիրավին։ Այո, պատիժը երբ է լինելու, դա ինքն է որոշում։ Որովհետև դատավորը ինքն է որոշում, թե դատը երբ պիտի անի և ինչպես պիտի անի։ Դա մեզ տրված չի։ Ուղղակի մենք ենք չարությամբ լցված, ուզում ենք, որ անմիջապես մեղավորը պատժվի, մոռանալով, որ այդ պահին մենք ինքներս մեղավորներ ենք։ Կարևոր չէ, մեծ մեղքի մեջ ենք, թե փոքր մեղքի մեջ։ Ուրեմն այսօրվա ընթերցումը, սիրելիներ, Երեմիայի մարգարեության 16-րդ գլխից է, որտեղ Տերը խոսում է անիրավների և նրանց պատժի մասին։ Իմ աչքը նրանց բոլոր ճանապարհներին է, նրանք իմ տեսողությունից չեն թաքնվել, ոչ էլ նրանց անիրավություններն են ծածկվել իմ աչքերի առաջ։ Ես նախ նրանց կրկնակի կհատուցեմ իրենց անիրավությունների դիմաց, նաև նրանց մեղքերի դիմաց, որոնցով պղծեցին իմ երկիրը, իրենց կուրքերի մեռելոտիներով և իրենց անօրինություններով լցրին իմ ժառանգությունը։ Ահա, սիրելիներ, Երեմիա մարգարեի միջոցով Տերն ասում է, որ իր աչքը անիրավների վրա է, որոնք պղծեցին իր երկիրը։ Այդպես նաև այսօրվա համար կարելի ասել, սիրելիներ, այո, չորս կողմը մեր շատ անիրավություններ պիտի տեսնենք, անգամ մարդկանց, որոնք պղծում են մեր երկիրը, բայց դա չի նշանակում, որ այդ մարդիկ անպատիժ են մնալու, պատիժը մենք չենք անելու, պատժողը Աստված է, որովհետև այս երկիրը, Հայաստան աշխարը, Աստծուն է պատկանում։ Եվ Աստծո պարգևն է տված հային։ Հետևաբար, սիրելիներ, եկեք նախ և առաջ յուրաքանչյուր մեկը շտկենք մեր միտքը, հոգին, մեր հայացքը։ Փորձենք աղոթել ամեն մեկի համար, ով սխալ ընթացքի մեջ է։ Միաժամանակ չկորցնենք արդարության զգացողությունը և կարողանանք մեր հույսը, մեր վստահությունը կապել Աստծո դատաստանի հետ։ Մարդու դատաստանից ավելի լավ է Աստծո դատաստանը, որովհետև այն անխախտելի է, անդրդվելի է և նրա որոշումները հավիտյան են։ Թող Աստված հեռու պահի մեզ դատաստանի օրը պատժվելուց և արժանացնի յուրաքանչյուր մեկիս այն ողորմությանը, որ պետք է հավիտենական կյանքը ժառանգելու համար։ Բարի և խաղաղոր ձեզ բոլորից, սիրելիներ, Աստված օրհնի ամենքիս։